Հայ ազգը ուրախ է առավել քան երբեք։ Հայ ազգը հաղթել ու ստեղծել է հաղթանակի երգը։ Հրակ ու մեր հաղթանակի երգը թնդալու է նոր բացառիկ համերգով հոկտեմբերի 13-ին Palm Springs-ում։ Մեր արդեն իսկ սիրված վայրում Aqua Caliente համերգասրահում հայկական երաժշտության տոնահանդեսով։ Հրակի հետ այդ օրը հանդես են գալու Empire-ի Սակոն։ Այո, բոլոր սիրված երգերով։ Զեփյուր կդառնա մեղմի կանման Սուրեն Ավոյանը և հիանալի Արաքսիա Միտխանյանը իր ժողովրդական երգերի անզուգական կատարումներով։ Ուրեմն հաղթանակի երգով, հայկական դրոշներով, հաղթական ուրախությամբ հանդիպում ենք հոկտեմբերի 13-ին։ Ամրագրեք ձեր տոմսերը հենց հիմա, մի սպասեք վերջին օրվան։ Լավագույն գները և տեղերը հենց հիմա են։ Զանգահարեք և պատվիրեք տոմսերը, Palm Springs-ը թնդալու է։